Երեք արդեն բարձր մակարդակում ու կատեգորիկ լսեցինք, որ Հայաստանի Հանրապետությունը պահանջում է ավելի ճիշտ համաձայնել է Ադրբեջանի պահանջին հրաժարվել միջպետական բոլոր գանգատներից։ Պետք է նախ հասկանանք, թե դա ինչ է նշանակում ու մենք ինչ միջպետական գանգատներ ունենք։ Դրա մեջ մտնում է առաջին հերթին ՄԱԿ-ի Արդարադատության դատարանում քննվող գործը, որը արդեն իսկ ամենայն հավանականությամբ հաղթված գործ է, որտեղ արձանագրվելու է պատերազմում եւ դրանից հետո Ադրբեջանի կողմից հայերի, հայ ռազմագերիների հանդեպ խոշտանգումները, նրանց բռնի անհետացումները, արտադատական սպանությունները եւ այլն, եւ ունենք նաեւ միջպետական գանգատներ ներկայացրած մարդու իրավունքների եվրոպական դատարան, որտեղ արդեն կոնկրետ մարդիկ ունեն կոնկրետ իրենց իրավունքների պաշտպանության հարց, այսինքն կան մարդիկ, ովքեր բռնի անհետացման զոհեր են, իրանց հարազատներ են եւ ուղղակիորեն պայմանականորեն ժամանակին ինչ որ հայցեր հարուցվել են մասնավոր անձանց կողմից, ինչ որ մարդկանց իրավունքները հարուցվել են, իրավունքների պաշտպանության գանգատները հարուցվել են կառավարության կողմից եւ կառավարությունը իրավունք չունի առանց այդ անձանց հարցնելու իրենց իրավունքի իրացումից հրաժարվել, որովհետեւ այդ իրավունքը իրենց չի պատկանում։ Այս բողոքի ակցիայով ինչ եք կարծում, կվերանային իրենց որոշումը։ Շատ վստահ չեմ, իհարկե մեր այստեղ ուղղակի դիրքորոշման հարց է, կամ պետք է անհետ կորած անձանց, բռնի անհետացած անձանց հարազատները հայտնեն հստակ դիրքորոշում, որ իրանք համաձայն չեն, կամ կառավարությունը կասի ես հայտարարեցի, ոչ մի արձագանք չեղավ։ Նաև մենք կփորձենք միջազգային կառույցներին, գործընկերներին դիմենք, գիտենք, որ նաև Եվրոպական դատարանում այդ մեխանիզմն է գործում, երրորդ անձանց ներգրավմամբ, փորձել նաև ուղղակիորեն Եվրոպական դատարանի հետ եւ ինչու՞ չէ նաև ՄԱԿ-ի Արդարադատության դատարանի հետ կապի դուրս գալ, բացատրելու, որ սա ստրկական պայմաններում պահանջի իրականացում է եւ որևէ աղերս չի կարող ունենալ մարդու իրավունքների հարգման